Պատերազմի հետևանքով Մարտունու Վլադիկ Խաչատրյանի անվան արհեստագործական ուսումնարանը մեծ վնասներ էր կրել։ Հրետակոծության արդյունքում մասնակիորեն վնասվել էին գործող մասնաշենքերը, շարքից դուրս եկել շրջանի համայնքներից հաճախող աշակերտների համար նախատեսված երկու ավտոբուսները։ Գրեթե 24 միլիոն դրամի վնաս հասցրեց պատերազմը։ Ուսումնական պրոցեսը վերսկսվեց հունվարի 8-ին, նոյեմբերի 12-ից մինչև դեկտեմբերի 30-ը ամբողջ կոլեկտիվով վերականգնողական աշխատանքներ ենք տանում, վերականգնողական և մաքրման աշխատանքներ ենք տանում, որպեսզի կարողանանք վերսկսել ուսումնական պրոցեսները։ Ուսումնական գործընթացի և նյութատեխնիկական բազայի վերականգնման հարցում արձագանքը չուշացավ։ Այդ դժվար ժամանակահատվածում մեծ ձեռք մեկնեց Արցախի հանրապետության կրթության նախարարը, ինչպես նաև վարդանանց ասպետներ, full force course բարեգործական կազմակերպության, իդեմս Ջեք Որնազյանի, ձեր գերեցինք իրեն շնորհիվ նոր ավտոբուս, ցանկապատվեցին ուսումնարանի գրեթե ողջ տարածքը 315 մետր երկարությամբ, քաշվեց նոր ջրատար դեպի լաբորատոր մասնաշենք ջուր տանելու համար, ձեր գերեց 6 մետր խորանարդ վարելափայտ, ձեր մերվա պաշարը կարիքները հոգալու համար, և գրեթե բոլոր ոլորտներում, մասնագիտական ոլորտներում ունեցանք նորանոր հաջողություններ։ Մասնագիտական փորձառությունը լիարժեք անցկացնելու համար տրամադրված միջոցներով ձեռք են բերվել նոր ատաղձագործական հաստոցներ և կարի մեքենաներ։ Կավելանա նաև դասասենյակների թիվը։ Առաջիկայում կահավորվելիք 5 նոր սենյակները կծառայեն վարսահարդարների, դերձակների և խոհարարների խմբերին։ Այս տարի մենք սալիկապատումների մասով նոր մասնագիտական խումբ ենք ուզում ավելացնել, արդեն ունենք աշակերտներ, դիմորդների մաս ունենք վարպետ համապատասխան, և համոզված եմ, որ այս տարի այդ խումբը կավելանա և մենք կունենանք նոր մասնագիտական խումբ։ Շինարարական աշխատանքներ ներկայումս ընթանում են ուսումնարանի ներքնահարկում, զուգահեռ կբարիկարգվի շրջակա տարածքը, կնլայնվի մարզադաշտը։ Շնորհակալություն ենք հայտնում Ջեյք Բռնազյանին և մնացած բոլոր այն բարեգործական ընկերություններին, որոնք ոչ միայն մեզ են օգնում, բոլոր ուսումնական հաստատությունների, ընդհանրապես արցախցիներին, և այդ ձեռք բերված ուրեմն օգնության շնորհիվ մենք կարողացանք համալրել ինչ-որ չափով մեր նյութատեխնիկական բազան, որն էլ օգնում է ուսումնական պրոցեսը ավելի լավ կազմակերպելու համար։ Նախորդ ուսումնական տարում ուսումնարանը 106 աշակերտ ուներ, նոր ուսումնականի համար արդեն հայտագրվել է 30 դիմորդ։ Նպատակ ունենք, որ այս տարին համարենք որակի տարի և ավելի մեծ ուշադրություն դարձնենք որակին, որովհետև գիտելիքներ զենք է ու պիտի միշտ զինված լինենք։ Այսօրվա դրության պետության հենարանը ևս մեր ուսումնական հաստատությունն է ու աշակերտների առօրյան հետաքրքիր դարձնելու համար, գիտելիքը արժևորելու համար մենք կազմակերպում ենք տարբեր միջոցառումներ։ Արտադրական պրոցեսի լիարժեք կազմակերպումը հնարավոր կլինի բոլոր աշխատանքների ավարտից հետո, վստահեցրել են ուսումնարանից։ Մենք ոչ միայն հանրակրթական մասին ենք ուշադրություն դարձում, այլ նաև արտադրական դասապրոցեսները անցկացնելու։ Կապ ենք հաստատում ուրեմն տարբեր արտադրամասերի հետ, որտեղ անց ենք կացնում գործնական պարապմունքները։ Օր առաջ աշխատանքները ավարտելու հույսով այսօրերին ակտիվ պատրաստվում է նոր ուսումնականին, ընդունելության գործընթացը դեռևս շարունակվում է։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։